Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Այդ բոլորը խորելու եւ մտածելու տեղ է կատալի։ Ես երեկ ադրբեջանական կայքերն էի նայում, Նիկոլին ոնց են գովում։ Հեսա ես ամենից հետո կարող եմ Նիկոլին ադրբեջանի ազգային հերոսի կոչում տալ։ Ինչի մասն է խոսքը, ցերես։ Սա մեր ամբողջ ազգի ողբերգությունն է։ Ես որ նոր մետրոյով գալիս էի, մի գեղեցիկ աղջիկ ազգությամբ հայ չէր, ձերքին մեր պլակատներ Վիլսոնյան Հայաստան նկարով, որ այն ժամանակ 162,000 քառակուսի կիլոմետր է եղել։ Հետո ինչ արեց, հիմա Եվրոպայ ենք ինչ որ ուզում գնալ, չգիտեմ, Սենյան, այդ ամբողջ Եվրոպան ու Անգլիան ու չգիտեմ Ամերիկան 15 թվականի այդ բոլոր դեպքերին տեղյակ էին, ընդ որում այդպիսի որոշումներ էլ կար, ինչ արեց, ոչ մի բան։ Մենք պետք է միասնական լինենք, ես ցավով եմ նշում, բայց մի բուր ժողովուրդ ենք մնացել Հայաստանում, 130 կուսակցություն ու չգիտեմ ինչեր ունենք, ամեն մեկը մի բան է կազմակերպում, բայց միասնություն չկա։ Մեր ամբողջ պատմության ընթացքում մեր ամենամեծ ճշնամին մեր ջլատվածությունն է եղել։ Բոլոր ժամանակներում Տիգրան Մեծից սկսած մինչև մեր օրերը մեր ազգի մեջ միշտ եղել են դավաճաներ, որոնք որ այն վճռորոշ պահերը, որ պետք է միասնություն ապահովեն, չեն ապահովել։ Ուրիշ բան չասեմ, այդ մեկը Ղարաբաղի օրինակը վերցնեմ, 1700 թվականներին Մելիքշան Նազարը ինչ արի, Շուշին ո՞վ տվեց այդ թուրքերին, Մելիքշան Նազարը տվեց։ Այնպես որ այս ամեն ինչը ես չգիտեմ, ցավով եմ ասում, բայց այս ամեն ինչը մեր ազգին միասնականության դառնելու դաս է, որից որ մենք դասեր չենք քաղել։